Մուրացյան քիմիոթերապիայի կլինիկայում բուժվող երեխաների համար փոքրիկ գրադարան է բացվել, որի մտահղացման հեղինակը Արյունաբանության և ուռուցքաբանության հայկական ասոցիացիայի ուռուցքաբաններին ու մանկաբույժներինն է, ովքեր նաև Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի անդամներ են։ Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի City of Smile բարեգործական ֆոնդի և Արյունաբանության ուռուցքաբանության հայկական ասոցիացիայի հետ միասին փորձեցինք կազմակերպել այս նախաձեռնությունը, այսինքն հիվանդ երեխաների համար հավաքագրել գրքեր, որպեսզի, քանի որ հիվանդները երկարատև մնում են հիվանդանոցում, հնարավորություն ունենալ հետ չմնան նաև գրականությունից գրքից։ Հայաստանի ԱՄՆ շրջանավարտների ասոցիացիայի գործադիր տնօրեն Ալեքսանդր Շագաֆյանը նշում է, որ սեպտեմբերի 1-ից 10-ն ընկած ժամանակահատվածում հավաքվել է 100-ից ավել միավոր գիրք։ Գրքահավաքը կազմակերպվեց մեր գրասենյակում այն պարսպատճառով, որ մենք ըստ էության դարձանք դրա օֆիցիալ կազմակերպիչը, այն իմաստով, որ մենք հայտարարությունները տարածեցինք, մենք մեր գործընկերներին, ընկերներին, մեր կազմակերպության անդամներին, առհասարակ ԱՄՆ ծրագրերի շրջանավարտներին կոչ հղեցինք, որ այսպիսի բան ենք անում, եթե ցանկանում եք միանալ, խնդրում ենք ձեր նվիրաբերությունները գրքերի տեսքով, սեպտեմբերի 1-ից 10-ը ընկած ժամանակահատվածում բերեք մեր գրասենյակ։ Արդյունքում ունեցանք համապատասխան քանակի այդ գրականությունը և արդեն կլինիկայի և մեր այստեղի ընկերների հետ պայմանավորեցինք, այսօր որոշեցինք բերել հանձնել։ Բժիշկը նշում է, որ իրենք ևս նկատել են, որ բազմիցս ծնողներն են իրենց հետ գրքեր բերում կարդում երեխաների համար, ինչը նրանց համար շատ ավելի օգտակար է, քան լարված վիճակում հեռուստացույցի առջև մուլտֆիլմեր նայելը։ Երեխաների համար շատ ձանձրալի է օրը բաժնում, որովհետև ցավոք մենք չունենք մանկավարժ, որը ամեն օր աշխատի նրանց հետ և կրթի, քանի որ նրանք հետ են նաև ուսումնական ծրագրերից, և միայն մուլտֆիլմեր դիտելով ամբողջ օրը դա ձանձրալի էր։ Ալեքսանդր Շագաֆյանը նշում է, որ իրենց կազմակերպությունը բաց է բոլորի համար, և եթե նախաձեռնությունն online-ի, հնարավոր է այլ կլինիկաներ ևս ներառվեն ծրագրում։ Նախ սրանից հետո մենք մեր ուշադրությունը կպահենք այս կլինիկայի վրա և կփորձենք ընթացս թարմացնել գրականության բազան, բայց ավելի կարևոր դրանից, որ մենք ինչ-որ պարբերականությունը մեկ, հուսամ գոնե ամիսը մեկ անգամ, կկարողանանք այստեղ բուժվող երեխաների համար ընթերցումներ կազմակերպել և հրավիրել հյուրեր մեր շրջապատից, մեր ընկերներից, մեր կազմակերպության անդամներից, այլ հանրության մեջ հայտնի մարդկանց, ովքեր կգան և այդ օրը, չգիտեմ, մեկ ժամ կնվիրեն երեխաներին, կարդալով այս կամ այն հատվածը որևէ ստեղծագործությունից։ Երեխաների համար գրքեր նվիրաբերել ցանկացողները կարող են դրանք թողնել Ալեք Մանուկյան 9+4-405 սենյակում։